Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Քարապապախներուն թերը Համիտյան չարթերուն, Թալիշի քնագիծներուն վերաթարցը գնահատեցվի սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներուն, Արցախի Հանրապետության վետնախարար, Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի արտգործ նախարարները շուտով կհանդիպեն, Հայաստանի հզորացումը Միացյալ Նահանգներու շահերեն գփխի, Ամերիկա Միացյալ Նահանգներու վետկարգողարության ներկայացուցիչ։ Քանի թե Թեհրանը գսել է Ոշինգտոնը չի մեղմացներ հակաիրանական պատժամիջոցները, Ջոն Բոլտոն 2020 թվականին սկսյալ Գերմանիան դիտի արգիլե պլաստիկ պաթետները, մայրաքաղաք Անին զայն երբեք չտեսած նկարիչի աչքերով։ Այն պանենից, երբ հայեր 1878-ի հունիսի 13-ին Բերլին է խորհրդաժողովի ներկայացուցին Հայաստանին վերապերյալ նախագիծը և այն ողջունվեցավ մասնագետներու կողմէ Օսմանյան գայսրության սահմաններու հայ ժողովրդի թեմ գողոբուդի և գոդորածի գործողությունները արագորեն աջեցման։ Նախքան կխոսինք Համիդի գոդորածներու ունեցած Կարապապախներու թերի մասին, եկեք ծանոթանանք նաև Թերեքեմե անվանվող Կարապապախներուն։ Թերեքեմենները, որոնց մասին գսեին, թե հարաճացել են օգուստ ցեղեն անոնք կապրեին Վրաստանի հարավը, Հայաստանի հյուսիսարևմուտքին, Թաղստանի հարավին, ադրբատականի կենտրոնական և հյուսիսարևմտյան հողերուն վրա։ Նույն ամբողջությամբ կրնակարդալ մեր կայքեն հայերեն և թերքերեն լեզվով։ Թալիշի վերականգնման աշխատանքները առհասարակ կարելի է ասել, որ ավարտին կմոտենան, այսօր մասին Արցախի մեջ լրագրողներու հետ իր զրույցին հայտնեց Արցախի Հանրապետության Պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանը։ Բավական մեծ աշխատանքներ իրականացուցել են ներկա պահին արդեն բնակիչներու վերաթարցման գործընթացը։ Կարելի է ասել, որ սկսել է այս պահի թրությամբ 4 ընտանիք արդեն վերաթարցել են։ Բոլոր թալիշցիներու վերաթարցը կնախատեսվի իրականացնել սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներու ընթացքին։ Մենք նախատեսել ենք նաև Թբրոցի Մանգաբարդեզի գործունեության վերականգնումը Թալիշի մեջ, այնպես որ անոնք նաև լրացուցիչ աշխատադեղեր գլան քյուղի բնակչության համար մանրամասնեց ան։ Շուտով կգայանա Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարար Զոհրաբ Մնացականյանի և Ադրբեջանի արտաքին գործոստ նախարար Էլմար Մամեթյարովի հերթական հանդիպումը։ Մեր կառավարությունը շատ հստակ արտահայտել է լրջությունը մեր մտադրություններուն աշխուժորեն աշխատելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղարկավորման գործընթացին ուղղությամբ, և այս տարվա ընթացքին արտգործ նախարարներու և երկու երկիրներու ղեկավարներու միջև հանդիպումներու թիվն արդեն իցույց կտնե այդ լրջությունը։ Մեր հանդիպումը նախանշված է դեղի գունենա շուտով։ Մենք համաձայնություն ունենք միաժամանակ հայտարարելու հանդիպման մասին։ Ես բնականաբար չեմ ցանկանար խախտել զայն նշերը Մնացականյանը դեղի ունեցած մամուլի ասուլիսի ընթացքին։ Միացյալ Նահանգները կցանկանա տեսնել հզոր և փառկավաճ Հայաստան, Ամերիկայի ցայնին հայտնելու Ամերիկա Միացյալ Նահանգներու փոխ պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով դեղակալ Ջորջ Քենթը։ Մենք կցանկանանք Հայաստանը տեսնել որպես հաջողակ երկիր, փառկավաճող ժողովրդավար և անվտանգ։ Հայաստանի անկախացումեն ի վեր Միացյալ Նահանգները նոր անգախ Հայաստանի Հանրապետության ավելի քան 2 միլիարդ դոլարի օգնություն դրամատրած է գյուղատնտեսական ոլորտի բարեկարգումեն մինչև մարդասիրական օգնություն, պատերազմական քոդի ականազերծում, կրթական և շատ այլ ձեռակիրներու միջոցով։ Թավշյա հեղափոխության են մեկ տարի անց Հայաստանը ունի հաջողակ երկիր դառնալու լուրջ հնարավորություն։ Մենք կցանկանանք տեսնել Հայաստանը որպես կայացած և հաջողակ երկիր։ Այդ մեր իսկ շահերեն կփխի նշերը Ամերիկա Միացյալ Նահանգներու փոխ պետքարտուղարի դեղակալ Ջորջ Քենթը։ Միացյալ Նահանգները չմեղմացներ բաժամիջոցներն Իրանի հանդեպ այնքան ժամանակ, մինչև Թեհրանը չթաթրի սդել է և ահապեկչություն տարածել է։ Անոնք ովքեր գսեին, թե Ջիբրալթարի իշխանություններու կողմէ ազատարձակված նավթագիրը Ադրիան Դարիա մեկը չերթար Սուրիա այժմ կհերքեն այդ։ Թեհրանը կգարձե, թե ավելի կարևոր է Սուրիո նախագահ Բաշար Ասադի արյուն արփու վարչագարկը ֆինանսավորելու, քան սեփական ժողովրդի մասին հոգ տանիլը։ Իրանը չի ստանար բաժամիջոցներու մեղմացում, եթե չի թաթրի սդել է և ահապեկչություն տարածել է, քրեր է Բոլտոնը Թվիտերի իր էջին։ Ըստ Middle East Eye Web կայքի 5-7-ի Ադրիան Դարիա մեկ նավթագիրը Սուրիական նավահանգիստին մեջ նավթը փերնաթափած է։ Գերմանիա շրջակա միջավայրի պահպանության նախարարությունը մշակել է օրինակից 2020 թվականին պլաստիկի փաթեթներն արգելելու մասին, կդեղեկացնե DW-ն հղում կատարելով Բալ և DPI գործակալության։ Նպատակը այն է արևդուրի ոլորտեն հանել պլաստիկի փաթեթները, նույնիսկ կենսակայքայվողները, կանոններու խախտման համար խանութները ստիպված պիտի լան վճարելու մինչև 100 000 եվրո դուգանք։ Հայտնի հայ նկարիչ մեծազավալ որմնան նկարներու հեղինակ Ռուբեն Ղևոնդյանի ամենանշանավոր ստեղծագործություններն մեկը Փակրադունյանց Հայաստանի մայրաքաղաք Անին է։
Միջնադարյան հայկական մայրաքաղաքի գեղեցկությունն ու շքեղությունը Ղևոնդյանի աչքերով կստեղծե իսկական պատկեր, որում վրա վարպետն աշխատել է 6 տարի։ Նգարի մեջ քաղաքն է իր կյանքով ու բնագիչներով, կսե թանգարան ինստիտուտի գիտական քարտուղար Աշոտ Գրիգորյանն ու նգարի մասին իր խոսքը կդարձնե դեսողական սպոսանք Բակրադունյաց մայրաքաղաքով։ Ալեքսանդր Թամանյանի անվանճար դարաբեդության ասկային թանգարան ինստիտուտի դնորեն Մարկ Գրիգորյանը գսե նգարին հիմքը քիդական ծավալուն ու մեծ աշխատանքն է, որ կդարեր է նգարիչը հնարավորին չափ զայն պատկերավոր ստեղծելու իրացքով երբեք չտեսած մայրաքաղաքը։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Սարի Սիրունյարը ստեղծագործությունը Լուսիկ Քոսյանի կատարողությամբ։ Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության վաստոնական Գայքեչեն, մնացեք խաղաղությամբ։